Բարև ձեզ։ Երեխայի իրավունքի թերևս ամենակարևոր բաղկացուցիչն է նրա անվտանգությունը, մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիությունն ու պաշտպանությունը։ Ժամանակ առ ժամանակ մեր միջավայր են նետվում խնդիրներ, որոնք բացահայտում են, թե որքան չիմացություն կա այս ոլորտում եւ որքան չգիտակցված է հարցի խորությունը։ Ամենամեծ հարվածը երեխան հաճախ ստանում է դպրոցում, հենց այն համակարգում, որը նրա անվտանգության, պաշտպանության, արժանապատվության, պաշտպանության եւ անհատական զարգացման համար մեծ պատասխանատվություն ունի։ Ինչ վտանգներ ու ռիսկեր է պարունակում երեխայի արժանապատվության ոտնահարումը, մասնավոր կյանքի իրավունքի խախտումը, ընտանեկան կյանքի հրապարակային քննարկումը։ Այս եւ այլ հարցերի մասին այսօր զրուցում եմ World Vision Հայաստան կազմակերպության երեխաների պաշտպանության ծրագրերի ղեկավար Այդա Մուրադյանի եւ հոգեբան Հրաչի Ամիրյանի հետ։ Բարև ձեզ։ Առաջին հարցը ես թերևս կտամ պարոն Ամիրյան ձեզ, երեխայի հուզական ոլորտի ինչ խախտումներ կարող է առաջացնել եւ ինչպես դա կարող է արտահայտվել երեխայի վարքագծում, եթե երեխայի մասնավոր կյանքի անձեռնմխելիությունն է խախտվում։ Կարևոր հարց է անշուշտ, որովհետև այն, ինչը ձևավորում է երեխայի մոտ կյանքի առաջին 5, 6, 7 տարիների ընթացքում, այսինքն նրա վարքի փոխհարաբերության տիպական ձևերը, բազային նրա ռեակցիաները մարդկանց իրադարձություններին ինքնին շատ հաճախ դա պահպանում է ամբողջ կյանքի ընթացքում։ Իհարկե բոլոր տարիքներն էլ կարևոր են երեխայի զարգացման համար, այդ թվում նաև դեռահասության տարիքը, երբ որ շատ բուրըն փոփոխություններ են կատարում եւ ձևավորում է նրա անհատականությունը, բայց հատկապես մանկական տարիքը բոլոր հոգեբաններն էլ միաբերան պնդում են, որ անչափ կարևոր նշանակություն ունի։ Հիմա խնդիրը նրանում է, որ մենք երեխայի զարգացման մասին մենք ասելով ես նկատում եմ լայն հանրությունը։ Ցավոք սրտի պատկերացումները, թե ինչն է կարևոր երեխայի անձի ճիշտ զարգացման համար, այդ պատկերացումները շատ քիչ են եւ այստեղ մասնագետները շատ-շատ անելիքներ ունեն։ Երեխայի որ պահանջմունքներն են կարևոր։ Ասենք ցանկացած ծնող էլ հասկանում է, լավ, երեխայի խնամքը, ուտելը, քնելը, հագցնելը, այդ ոնց որ թե ակնհայտ է։ Բայց այ նրա անձի ձևավորման համար, ասենք, ինչ պայմաններ են շատ կարևոր ապահովել, այ դրա մասին երևի թե քչերը գիտեն կամ շատ քչերը, ես կասեի, ինչ հիմնական բազային պահանջմունքներ ունի երեխան, բացի այդ ուտելը, խփելը, քնելը, հանգստանալը, դա հասկանալի, այ հոգեբանական պահանջմունքները, հա, այն որ երեխան գնահատված լինելու կարևոր պահանջմունք ունի, այն որ երեխան պաշտպանված լինելու շատ կարևոր պահանջմունք ունի, հուզական կոնտակտի պահանջմունք ունի եւ այլ եւ այլ։ Այս առանց մասին պատկերացումները շատ-շատ թերի են եւ այստեղ հոգեբանները շատ կարևոր անելիքներ ունեն, մասնարարպես երեխային, ասենք, ոնց են վերաբերվում, լավագույն մղումներից ելնելով, հենց ծնողները շատ խիստ չեմ վերաբերվում արդյոք, վախեցնելը պարտադիր չի, դա ինչ-որ անմիջական սպառնալիք լինի, խիստ տոնով ասվող ինչ-որ բաները, նորից եմ կրկնում, լավագույն մղումներով դրդված։ Եթե երեխայի մոտ ձևավորում եմ այդպիսի վախեցած վարքագիծ, հա, այո, հետագայում նրա ինքնագնահատականը կարող է շատ ցածր լինել, հետագայում դա ամբողջ կյանքում կարող է անդրադառնալ պարզապես նրա հետագա ամբողջ գործնեության վրա, նրա հավակնությունների վրա, նրա ինքնիրացման հնարավորությունները շատ սահմանափակվեն, այ սրա մասին ծավալուն, ուրեմն, տեղեկատվություն պիտի տրվի մեր հասարակությանը։ Դա չիմանալով լավագույն մղումներից դրդված հաճախ, իսկ երբեմն էլ անուշադրության, ոչ իրազեկ լինելու հետևանքով, այնպես են վերաբերվում երեխաներին, որ հետո նրանք դառնում են անվստահ, դառնում են բարդույթավորված, եւ դա շտկել է հետագայում իհարկե մեծ ճանկերը պահանջում։ Երեխայի արժանապատվությունը, տեսեք, շատ տարածված դաստիարակության ոչ կա, որ եթե երեխայի սխալները անընդհատ մատնանշենք, ցույց տանք, նրա ուշադրությունը հրավիրենք իր թերությունների վրա եւ այլը, ապա դա նրան կօգնի ուղղել իր սխալները։ Սա բացարձակապես սնանք մոտեցում է։ Եթե անընդհատ միայն սխալներն ու թերություններն ենք մատնանշում, լավ չարեցիր, կոճակը ճիշտ չկոչեցիր, դասը չես սովորել եւ այլ եւ այլ եւ այլ, ապա երեխայի մեջ ձևավորվում է տոտալ անվստահություն, շատ ցածր ինքնագնահատական։ Միջդեռ երեխաներին հարկավոր է շատ հաճախ գովել, խրախուսել, նրանց ներշնչել եսեփական ուժերի նկատմամբ հավատ։ Իհարկե դու դա կարող ես անել, իհարկե քո մոտ կստացվի, իհարկե դու խելացի ես, իհարկե դու գեղեցիկ ես եւ այլ եւ այլ։
Այս սա սնում է արժանապատվությունը, իսկ արժանապատվություն ունեցող մարդը դա սկսում է տեսնել եւ գնահատել նաեւ ուրիշների մեջ։ Բայց եթե երեխայի մեջ դա չի զարգացել, որովհետեւ բավարար չափով չեն գովել, չեն խրախուսել նրան, ինքնուրույնություն չեն մղել, ամեն ինչ թելադրել են, արել են երեխայի փոխարեն, ապա ճիշտ հակառակ պատկերն է ցեավորվում։ Արժանապատվության սնուցումը, այսինքն իր նկատմամբ հավատի ինքնավստահության ձևավորումը շատ կարևորագույն, շատ-շատ կարևոր խնդիր է հետագա եւ երեխայի հոգեկան առողջության եւ նրա լիարժեք ինքնիրացման համար։ Երեխայի արժանապատվության մասին խոսեցիք, մենք նախատեսում ենք նաեւ այս զրույցի շրջանակում խոսել երեխայի արժանապատվության դեմ կատարված ոտնձգությունների մասին, երեխայի արժանապատվության իրավունքի խախտման մասին, որը ի միջալուս նաև երեխաների իրավունքների մասին օրենքով է նախատեսված, արժանապատվությունը այնտեղ կոնկրետ սահմանված է, որ ունի արժանապատվության պատվի եւ արժանապատվության իրավունք, բայց հատկապես ինչ պետք է հասկանալ արժանապատվության դեմ կատարվող ոտնձգություն ասելով։ Անձի պատվի եւ արժանապատվության իրավունքը նաեւ համանդրական իրավունք է։ Եվ երեխաների վերաբերյալ խոսելով մասնավորապես պետք է նշենք, որ երեխաների իրավունքների մասին օրենքի 22-րդ հոդվածը առանձնացնում է դա եւ ասում է, որ երեխան ունի մասնավոր կյանքի, պատվի եւ արժանապատվության իրավունք։ Եվ այստեղ հատկապես հոդվածի մեջ շեշտադրում կա ծնողների եւ ուսուցիչներին, այսինքն երեխայի դաստիարակողների վրա մեծ պարտականություն է դնում օրենք հասելով, որ այս անձանց միջև հարաբերությունները պետք է կարգավորվեն փոխադարձ հարգանքի վրա։ Մեր իրականության մեջ երեխայի պատվի եւ արժանապատվության իրավունքի հետ հաշվի նստելը միշտ չէ որ ստացվում է։ Դրա կանատեսը մենք լինում ենք եւ ընտանիքում, եւ դպրոցում, եւ լրատվամիջոցներով, ինչպես են երեխայի վերաբերյալ նյութերը լուսաբանվում։ Այս ամենը ազդակներ են, որ մենք դեռևս հստակ չենք ընդունում երեխային որպես լիիրավ սուբյեկտ։ Երեխան իրավահարաբերության առանձին սուբյեկտ է, ունի իր իրավունքները։ Մենք հաճախ երբ փորձում ենք խոսել երեխայի իրավունքներից, պարտադիր ուզում ենք դրա կողքը դնել նաև նրա պարտականությունները, որը միգուցե լավ է հասկանալու համար, որ այո, մանկուց պետք է անձը հասկանա, որ իրեն ինչ-որ բաներ կա, որ թույլատրելի է, եւ կան բաներ, որոնք թույլատրելի չեն։ Երեխայի պատվի եւ արժանապատվության իրավունքի ոտնահարումը ցավոք սրտի այսօր adekvat համաչափ պատասխան չի ստանում, եւ օրենսդրորեն չկան դրա մեխանիզմները ապահովելու համար։ Մյուս կողմից այս հարթության հարցերը ավելի շատ թողված են էթիկայի լուծմանը։ Նույն մենք խոսեցինք համ լրատվամիջոցներով երեխաների մասին նյութերի հրապարակման մասին, որտեղ շատ սահմանը շատ երերուն է։ Որն է այս սահմանը, երբ մենք խոսում ենք անձի մասնավոր կյանքի, պատվի եւ արժանապատվության մասին, եւ անմիջապես հաջորդ պահին սկսում ենք խոսել խոսքի ազատության մասին։ Երեխաների մասին խոսելով պետք է նշել, որ հատկապես շատ կարևոր է ծնողների եւ երեխաների օրինական ներկայացուցիչների դերը այստեղ, որովհետեւ երեխաները դեռևս չունեն այն գիտակցությունը, որպեսզի պահանջեն որևէ մեկից պատիվ, եւ այստեղ ծնողների դերը առաջնային է։ Իսկ արժանապատվության ոտնահարման պատճառ կարող է լինել երեխայի անհատականության մերժումը։ Եթե կարելի է, ոչ միայն դա, խնդիրը ավելի լայն է ու ավելի մասշտաբային։ Երեխայի արժանապատվության ոտնահարումը կարող է լինել պարզապես հոգեբանական ոչ գրագիտության արդյունք։ 1. Այսինքն ծնողը լավագույն մղումներից դրդվելու անգամ չգիտե ճիշտ վերաբերվելու ձևը։ Փոխանակ խրախուսի ինքնուրույնությունը, խրախուսի եւ այլն, նա միայն նախատում է օրինակի համար։ Ես չեմ խոսում դեռ այն դեպքերի մասին, երբ որ բացահայտ ասենք ճնշումներ կան երեխայի նկատմամբ եւ այլն այլ. Կարող է լինել պարզապես երեխային չհասկանալու սխալ մոտեցում ցուցաբերելու արդյունք։ Ավելի արմատական պատճառը համամարտկային է, ինչքանով ենք մենք երեխային ընկալում որպես արդեն ասված որպես առանձին սուբյեկտ, այսինքն որպես անձ, որի հետ պետք է հենց անձնավորություն, որի հետ պետք է հավասարը հավասարի հետ հաշվի նստել։ Այս հրա մասին է խոսքը։ Լուրջ է արդյոք այդքան երեխան, որ ես նրան համարեմ նույնքան կարևոր, որքան ես եմ օրինակի համար։ Սա պատմական էվոլյուցիայից եկող մեծ խնդիր է, եթե թույլ կտաք, ես շատ կարճ կասեմ խնդիրը ինչու՞ն է։ Տեսեք, մարդկությունը ներկա տեսքով գոյություն ունի 40,000 տարի, երբ որ այլևս չի փոփոխվում որպես տեսակ։
Դա մոտավորապես 800 սերունդ է անում, 50 տարի եթե ամեն սերունդի տևողությունը վերցնենք, 800 սերունդ, որից 650-ը քարանձավաբնակ մարդիկ են եղել։ Վերջին 150 սերունդների պատմությունն է այս մեր ժամանակակից քաղաքակրթությունը։ Այդ 40,000 տարի այդ 650 սերունդների ընթացքում երեխաները արժեք չեն ներկայացրել, ինչ առումով։ Այն ժամանակներում ծայրահեղ դժվար կենսապայմաններ, ցեղի գոյատևումն էր գերխնդիրը։ Եվ ցեղի գոյատևման համար տղամարդիկ ավելի մեծ դերակատարում ունեին, տղամարդներ որսորդը, տղամարդներ պաշտպանում թշնամիներից, ասենք տղամարդը ավելի կարևոր դերակատարում ուներ, դրա համար տղամարդկանց ստատուսը պատմականորեն միշտ շատ ավելի բարձր է եղել։ Սա մեկ։ Կանայք պակաս դերակատարում ունեին, դրա համար կանայք այդքան արժեքավոր չէին, որքան որսորդ եւ ռազմիկ տղամարդիկ։ Երեխաները իրենց հերթին, մինչև որոշակի տարիքի հասնելը, ցեղի գոյատևման առումով որևէ օգտակար ներդրում չէին ունենում, նրանք միայն սպառող էին։ Հետեւաբար նրանք արժեք չէին ներկայացնում։ Հետեւաբար այդ պատմական ժամանակահատվածներում երեխան ընդհանրապես արժեք չէր եւ երեխաներին լքելը կամ սպանելը շատ տարածված զանգվածային երևույթ է եղել։ Այդ իներցիան, այդ 650 սերունդների, հա, պատմական հիշողությունը վերարտադրվել է եւ երեխաների նկատմամբ վերաբերմունքը հասել է մինչեւ մեր օրերը։ Այսինքն մենք երեխաներին դեռևս շարունակում ենք լուրջ չընկալել։ Նրանք դեռ մարդ չեն, նրանք դեռ պետք է մարդ դառնան։ Այսպեսի արտահայտություն կա։ Սա է պատմական հենքը պրոբլեմի։ Տեսեք, եթե հազարամյակներ առաջ եգիպտական պապիրուսներում օրենքներ կային գրված, որ գողություն անելը դա հանցագործություն է եւ ինչ պատիժներ էին սահմանում եւ այլ եւ այլ, ապա երեխային վնասելու կամ սպանելու համար ոչ մի պատիժ չի եղել։ Առաջին անգամ երեխա սպանելը հանցանք սկսել է դիտարկվել, կարող է զարմանակ մեր թվարկության 4-րդ դարում, ժամանակի ամենազարգացած պետության, ինչ որ բյուզանդական կայսրության մեջ առաջին անգամ մեր թվարկության նկատի ունեցեք։ Առաջին անգամ օրենսգրքում գրվեց, որ երեխա սպանելը դա հանցագործություն է։ Ավելի ուշ, եթե չեմ սխալվում, 379 թվին գրվեց, որ դա նաև մարդասպանություն է։ Բայց սա ժամանակի ամենազարգացած պետության մեջ, եւ եթե օրենքում գրվեց, դա դեռ չի նշանակում, թե հասարակական գիտակցությունը եւ ընդհանուր անմիջապես դրանց միջին դարերում գիտնականները, աստվածաբանները եւ այդ ուսյալայրերը շատ լուրջ քննարկում էին երեխան հոգի ունի թե չունի։ Այս փինը եղել վերաբերմունքը, այն որ երեխան անձ է եւ նրան պետք է կարևորել, բան այդ վերաբերմունքը վերջին մի 200-300 տարիների պատմություն ունի, երբ որ երեխային սկսեցին լրջորեն վերաբերվել։ Բայց դա շատ քիչ ժամանակահատված է պատմական առումով մտելու համար նախորդած շրջանում։ Իհարկե, այնպես որ այդ 40,000 տարվա վերաբերմունքը այդքան արագ չի փոխվում։ Ու շատ դրա արդյունքը նաև, որ մենք երեխաների ենթագիտակցությունեն, մենք ասածը լայն մասշտաբով, հա, որ երեխան դեռևս չի ընկալվում որպես լիարժեք անձ, որպես հավասար պարտնյոր, եթե այսպես կարելի ասել։ Մի փոքրիկ էքսպերիմենտ կարող եք անել ձեր ծանոթներին, անկախ իրենց տարիքից, սեռից, խնդրեք հետեւյալը անել։ Ասեք թող աչքերը փակեն եւ պատկերացնեն, որ գտնվում են ինչ-որ մի սենյակում, մենակ են։ Հետո պատկերացնեն, որ սենյակի դուռը բացվեց եւ ինչ-որ մարդ մտավ սենյակ։ Հենց որ տեսնեն այդ մարդուն, աչքերը բացեք։ Ես ձեզ երաշխավորում եմ, կարող եք բոլորի հետ փորձել, ոչ ոք չի տեսնում, որ ներս մտնողը երեխա է։ Բոլորը միանշանակ տեսնում են, որ ներս մտնողը չափահաս էր եւ առավել հաճախ դա տղամարդ էր։ Այսինքն մեր գիտակցության մեջ երեխա եւ մարդ հասկացությունները դեռ չեն նույնացվում։ Մի կողմից եթե հարցնում ենք մարդկանց, երեխան մարդ է, իհարկե մարդ է, անկասկած կա այդպիսի պատկերացում, բայց մյուս կողմից մարդ ասելով պատկերացնում են միայն չափահաս եւ առավել հաճախ տղամարդ։ Այսինքն մեր գիտակցության մեջ մեր ասածը դարձյալ կրկնեմ հանրային լայն գիտակցության մեջ երկու հակասական այդպիսի պատկերացումներ շատ խաղաղ գոյատևում են, մեր գիտակցությունը շատ հակասական է։ Մի ուրիշ կտրվածք էլ կա պատմական ավելի կարճ ժամանակահատվածներում, ինչ պետություններ, ինչ պետական կառուցվածքում ենք ապրել, մարդու իրավունք ընդհանրապես այդ հասկացությունը որքանով է արմատավորված, որքանով է արժևորված մեր հանրային գիտակցության մեջ, ճիշտ է ժամանակները շատ արագ են փոխվում, բայց հասարակական գիտակցությունը շատ մեծ իներցիա ունի։ Եթե ապրել ենք բռնատիրական հասարակարգում, ասենք
կամայականությունների երկրում, որ ինչպես ինքն ասենք խորթային միությունները, իսկ դրանից առաջ էլ ավելի վատ, որտեղ մարդու իրավունք հասկացությունը ոչ լուսաբանվելա, ոչ արմատավորվելա, ոչ խորապես ընկալվելա, ապա միանգամից դա իրականանալ չի կարող, այսինքն իներցիայի ուժը թույլ չի տա։ Այո, խոսքը ոչ միայն երեխայի իրավունքի մասին է, այլ նաև հարակից առի ընդհանրապես մարդու իրավունքների մասին է, այդ գաղափարը դեռ ինչքանով է մարսված մեր հասարակական գիտակցության կողմից, ինչքանով է դա մեր արժեհամակարգում վերին տեղեր, այսա դեռ խնդիր է, դեռ այստեղ ժամանակ ունենք, որ այդ հասկացումները արժևորվեն ինչպես հարկն է։ Ուզում եմ հասկանալ, օրինակ, եթե մենք խոսում ենք երեխայի մասնավոր կյանքի պաշտպանության մասին, օրենսդրական ինչ երաշխիքներ կան այդ պաշտպանության համար։ Պետությունը որպես երեխայի իրավունքների իրականացման առաջին երաշխավոր որոշակի մեխանիզմներ ունի, այսինքն նա սկսած ծնողական իրավունքների սահմանափակում, ծնողական իրավունքների զրկում, ասում եմ, որ ես որպես պետություն երբեմն կարող եմ միջամտել և ինքնուրույն որոշումներ կայացնել և պաշտպանել երեխային անգամ ծնողներից։ Բայց եթե խոսենք ավելի խորքային բաների մասին, հա նույն օրինակ երեխան ունի անձնական գրագրության իրավունք, և անգամ ծնողը իրավունք չունի երեխայի անձնական գրագրությանը ծանոթանալ, և որտեղ սա համարվում է մասնավոր կյանքի միջամտություն։ Սակայն այսօր ինչ մեխանիզմներ կան երեխայի այս իրավունքը պաշտպանելու համար։ Մի բան է այն, ինչ նախատեսված օրենքով, և մի այլ հարց է, թե պետությունը ինչպիսի մեխանիզմներ են ներդրել այդ իրավունքը պաշտպանելու համար։ Իմ խոյն համոզմամբ մեր խնդիրը հիմնականում երկրորդ ուղղության մեջ է, երբ որ մենք ընդունում ենք շատ գեղեցիկ գրագետ օրենքներ, և դրա կիրառման մեխանիզմները չենք կարողանում ապահովել։ Արժանապատվության իրավունքի մասին խոսելուց, երբ որ ասում ենք, որ երեխան որպես անհատ, երբեմն արժանապատվությունը խախտում է նրա։ Վերջերս իրականացրել ենք մի ուսումնասիրություն, և պարզվել է, որ հասակակիցների միջև ամենաշատը խտրականության երեխաները ենթարկվում են արտաքին տեսքի համար։ Շուրջ 57% է իր կազմում բոլոր տեսակի խտրականություններ, այսինքն սոցիալական, դրան հաջորդում էր սոցիալական կարգավիճակը, առաջադիմությունն է շատ հետաքրքիր էր առաջնային բաների մեջ։ Այո, մեր երեխաներ, յուրաքանչյուր երեխա անհատականություն է, և այն համակարգը, որը անհատականությունների համար չի ստեղծված, կարծես թե այդ վառ անհատականություններին դուրս է մղում, և կլինի դա դրական խտրականություն կամ բացասական խտրականություն։ Երեխան անհատ լինելով հանդարձ ենթարկվում է այդ խտրականության, և երբեմն դա իր պատվի և արժանապատվության ոտնահարմանն է հանգեցնում։ Երբ որ կա օրենք և դա ոչ այնքան հստակ է, հաճախ դրա համար հստակեցնելու համար ի հայտ են գալիս դատական նախադեպերը, որոնք բերում են այդ օրենքի կիրառության պրակտիկ կողմն են ներկայացնում հանրությանը, որ այս օրենքը մեկնաբանվում է այսպես։ Ցավոք սրտի մենք նույնիսկ այդ դատական պրակտիկաները բավարար չափով չունենք, որ կարողանանք ասել, որ երեխայի մասնավոր կյանքի պաշտպանությունը այսպես պետք է տեղի ունենա, որովհետև ով է այսօր այն անձը, ով պետք է գնա դատարան դիմի և ասի, որ երեխայի մասնավոր կյանքի իրավունքը խախտվել է։ Դա պետք է լինի երեխայի օրինական ներկայացուցիչը, որը հաճախ հենց ինքն էլ խախտում է մասնավոր կյանքի իրավունքը։ Տեսեք, Ջոն Կիրակոսյանի դպրոցում տեղի ունեցած միջադեպի ժամանակ բացահայտվեց մի բան, որը իմ կարծիքով անհրաժեշտ ուշադրության չարժանացավ, երբ որ տնօրենը հայտարարեց, որ ստուգվել են բոլոր երեխաների պայուսակները և այնտեղ սկոչ չի հայտնաբերվել, ասենք։ Ես հիշում եմ օրենքը, որ մասնավոր կյանքի դրույթներից մեկը նաև այն է, որ բացի օրենքով նախատեսված դեպքերից, մնացած դեպքերում երեխաների խուզարկության իրավունք որևէ մեկը չունի։ Դա արգելված է, դա օրենքով արգելված բան է։ Հիմա սա ինչպես օրինակ կարող է գալ ուշադրության դաշտ, ինչպես պետք է ուրեմն քննվի և գնահատվի այս արարքը, և կա ինչ-որ մեխանիզմ, որը կփորձի պատժի խնդիր դնել, նույն ասենք տնօրենի առաջ, չգիտեմ ուսուցչի առաջ, որ ինչ իրավունքով, որ իրավունքով ես դու խուզարկել երեխաների պայուսակը, դա մասնավոր կյանքի իրավունքի խախտում է, ասենք։ Ձեր նշած օրինակը, որը մասնավոր օրինակ է, ցույց է տալիս համակարգային բացի խնդիրները։ Մենք մի դեպքով կարող ենք ականատես լինել
երեխայի մի շարք իրավունքների խախտման, սկսած նրանից, թե ինչպես այդ դեպքը լուսաբանվեց, երեխայի անձնական տվյալներով, որը ակնհայտորեն հնարավոր էր նույնականացնել, ում մասին է խոսքը երեխայի, ինչը դրանից անուններ հրապարակվեց, անունը եւ երեխայի անունը դպրոցը, այո, հայրունը, իրենց անձնական կյանքի շատ խիստ նեղ անձնական կյանքի տվյալներ հրապարակվեցին, հրապարակվեցին նաև, այո, ձեր նշած այդ խոզարկության դեպքը, որի հետքերով դեռևս ոչ ոք չգնաց։ Պետությունը, մեր պետությունը այսօր ունի երեխաների պաշտպանության երաստիճան համակարգներ դրված։ Սկսած խնամակալության և հոգաբարձության մարմիններից, որոնք այդ առաջնային մակարդակում գործող երեխայի պաշտպանությունն իրականացնելու համար ստեղծված մարմիններն են, ավելի բարձր մակարդակում Երևանում, դա Երևանի քաղաքապետարանն է, մարզերում մարզպետարաններն են, երեխայի իրավունքների պաշտպանության բաժիններն են, այսպես կոչված ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժինները, և արդեն ազգային մակարդակում երեխաների պաշտպանության ազգային հանձնաժողովն է։ Այս երաստիճան համակարգը կոչված է արձագանքելու նման դեպքերին։ Ես դեռևս կարծես թե չեմ հանդիպել որևէ արձագանք, որևէ օղակ արձագանքած լիներ այս դեպքին։ Ես հասկանում եմ, որ դեպքը դեռևս ընթացքի մեջ է, քննվում է, որտեվ երկու զուգահեռ մեկը մյուսին հակասող կարծիքներ հնչեցին, թե իրականում ինչ է տեղի ունեցել եւ ժամանակ է պետք։ Իրավապահների գործն է, թող քննեն, թող պարզեն։ Բայց միևնույն ժամանակ այսօր այդ երեխան վստահ եմ գտնվում է հոգեբանորեն շատ ընկճված կարգավիճակում, ու պետք է թեկուզ այս փուլում որևէ մեկը պարզապես մասնագետ գնար եւ խոսա այդ երեխայի հետ, որովհետև արդյոք երեխան շարունակում է գնալ դպրոց, թե չի գնում։ Այդ հարցի պատասխանն ով ունի այսօր։ Ոչ ոք, եւ ես կուզեմ հարցնել օրինակ պարոն Ամիրյանին, հիմա այս պահին, եթե կա երեխայի կյանքի հանրային քննարկում եւ բացառված չէ, որ այդ հանրային քննարկման արդյունքները խիստ բացասական կարող են լինել երեխայի համար, ինչպես պիտի երեխան կարողանա հաղթահարել այդ բացասական հետևանքները եւ ինչպես պիտի հետո վերադառնա սոցիալական այն նույն միջավայր։ Ճնշող են լինում հետևանքները ոչ միայն երեխաների համար, երբ որ դեռահասի պատանում կամ չափահասի անձնական կյանքը ինչ-որ միջադեպ է հասարակական քննարկման առարկա են լինում, մեծամասնությունը դրանից շատ-շատ ճնշվում է, հուսալ, որ երեխան ինքնուրույնաբար դա կհաղթահարի։ Այստեղ երբ կարևոր է ծնողների գրագետ մոտեցումը, աջակցությունը եւ շրջապատողների, բայց մասնագիտացված օգնության համար պետք է լինեն համապատասխան ուղղակի ծառայություններ։ Այդ ծառայությունները որքանով են ներկայումս արդեն ձևավորված, որքանով են նրանք պրոֆեսիոնալ, այստեղ խնդիրներ կան եւ մասնագետներ բավարար ունենալու եւ պետական միջոցներ բավարար հատկացնելու այդ կառույցների պատրաստմանը եւ զարգացմանը, բայց դա սովորաբար տարերային է լինում իմ կարծիքով։ Ես ամենից բազմաթիվ այդպիսի դեպքեր միջադեպեր լսելով քիչ եմ հանդիպում տեղեկատվության, որ ինչ-որ մասնագիտացված կառույց գնաց, գրագետ աշխատեց այդ մարդուն, օգնեց ինտեգրվել եւ այլ եւ այլ։ Նրանք սոցիալական ծառայությունները, սոցիալական մանկավարժները կամ սոցաշխատողները պիտի իրականացնեն, ունենք արդյոք բավարար քանակով սոցիալական աշխատողներ, որոնք բավականաչափ պրոֆեսիոնալ պատրաստություն ունեն, իմ կարծիքով սրանք խնդիրներ են, այսինքն այդ մասնագիտացված օգնության ցուցաբերումը դեռևս կառույցները բավարար չեն, ձևավորման փուլում են։ Իսկ ես կուզենամ օրինակ հասկանալ այս կազմակերպությունների, հասարակական կազմակերպությունների շրջանակում, ասենք կազմակերպված միահամուռ արձագանք այս դեպքին կոնկրետ եղավ թե չէ, եւ ընդհանրապես միջադեպերից հետո լինում է համաձայնեցված, ասենք շահագրգիր կազմակերպությունների, չէ հասարակական կազմակերպությունները այդպիսիք են հանդիսանում, այդ շահագրգիր կազմակերպությունների այսպես համաձայնեցված միահամուռ դիրքորոշում եւ արձագանք համաչափ։ Գիտեք, սրանք մասնավոր դեպքեր են, որոնցից մի մասի դեպքում լինում են, մի մասի դեպքում չեն լինում։ Հայաստանում կա երեխաների պաշտպանության ցանց, որը 42 հասարակական կազմակերպությունների միավորումը իրենից ներկայացնում, եւ տարբեր դեպքերին, արդեն երբ որ, այսպես ասեցա, post-factum տեղի ունեցած դեպքերին իր մասնագիտական արձագանքն է ներկայացնում։ Բայց այս կոնկրետ այս դեպքի մասին խոսելիս դեռևս մենք չգիտենք իրականում ինչ է տեղի ունեցել, եւ սպասում ենք պաշտոնական վարկածին որևէ կողմից, դա կլինի դպրոցը, կլինի գուցե ոստիկանությունը, կլինի, որտեղ գիտեմ, ոստիկանությունն էլ է ներգրաված, չգիտենք խնդիրը ինչն է եւ ինչին ենք մենք արձագանքում։ Միակ բանը, որ այսօր մեր համար ակնհայտ է, դա այն է, որ մի վնասիր սկզբունքի խախտում է տեղի ունեցել, որը արդեն խախտում է։ Միգուցե այն լրագրողը, որ ուզել է այս նյութը լուսաբանի, նպատակ է ունեցել
որևէ դրական բան բերել է ես ընտանիքի կյանքում կամ որևէ կերպ օգնել խնդրին, բայց խնդիրը շատ ավելի սրացվել է եւ իմ կարծիքով ավելի վնաս է եղել դրանից, քան օգուտ։ Դա իհարկե ընտանիքը եւ երեխան ինքը կասեմ, բայց որպես մասնագետի կարծիք, ես կարծում եմ դրանից իրական երեխան ավելի տուժվեց, քան օգտվեց։ Ես կուզեմ մենք խոսենք նաև ուսուցչի էթիկայի եւ մանկավարժական հոգեբանության մասին, որովհետեւ ես որքան հասկացա ընթերցելով նաև ուսուցչի էթիկայի նորմերը, այնտեղ կա այդպիսի կետ, որ նա պարտավոր է գաղտնի պահել սովորողի մասնավոր կյանքի անձեռնմխելիության առնչվող տեղեկատվությունը կամ իրեն վստահված գաղտնիքը։ Եվ մենք կարծես թե նաև օրենքով ունենք սահմանված, որ ուսուցիչները պատասխանատվություն ունեն նաև երեխայի մասնավոր կյանքի, ընտանեկան կյանքի անձեռնմխելիության համար, բայց կարծես ունենք հակառակ, ուրեմն, իրավիճակ, երբ ուսուցիչները անխնա երբեմն բացահայտում են այդ գաղտնիքները կամ մասնավոր կյանքը հրապարակային ձևով սեղանին են դնում։ Ինչու մենք չունենք այդ մասնագետ մանկավարժներ, այսպես ասեմ, մասնագետ ուսուցիչներ։ Դարձյալ խնդրը ավելի լայն կոնտեքստում պետք է նայել։ Տեսեք, հարցը միայն այն չի, որ ուսուցիչները, ասենք, այդ էթիկայի նորմերին չեն հետևում։ Հասարակության բոլոր շերտերը պիտի կարևորեն այս խնդիրը, նույն լրատվամիջոցները, չէ՞։ Ինչպիսի թեթևությամբ են հրապարակում տվյալները եւ այլ եւ այլ, նրանք որքանով են հասկանում, որ դա կարելի է, թե չի կարելի, սա մեկ։ Լրատվամիջոցները ավելի շատ գնահատականներ են տալիս, քան թե չոր փաստեր եւ տեղեկություններ։ Հեղեղված է գնահատականներով, այսպես ահավոր բան եղավ, անթույլատրելի բան եղավ եւ այլ եւ այլ։ Եվ միջդեռ օբյեկտիվ լրատվությունը, եթե լրատվամիջոցը իսկապես պրոֆեսիոնալ է, նա պիտի գնահատականներ չտա, նա պիտի տեղեկատվություն մատուցի։ Իսկ եթե ինչ-որ մեկի գնահատական կարծիքն էլ տալիս է, պիտի ասի, ըստ այսինչ մարդու կամ այսինչ մասնագետի կարծիքի, հավանաբար այսպիսի բան է եղել։ Մենք կենտրոնացանք ուսուցչի ոնց որ դերակատարման վրա, բայց միայն ուսուցիչը այդ խնդիրները լուծել չի կարող։ Այստեղ հասարակության բոլոր ուղակները պիտի համագործակցենք։ Ուսուցիչների վրա կենտրոնացանք այն պատճառով, որ մասնավոր կյանքի հանրայնացումը առաջինը մանկավարժը կատարեց, այսինքն ծնողը իրենց ընտանեկան կարգավիճակի, ընտանեկան հարաբերությունների, երեխայի վարքագծի առանձնահատկությունների մասին կարծես թե առաջին հրապարակումները, որոնք ի հայտ եկան, որ ծնողը պետք է բողոքի եւ այլն, չի եղել դա ծնողի կողմից։ Ուսուցիչն է ամենայն մանրակրկիտությամբ ներկայացրել երեխան, ինչով է գալիս դպրոց գնում, ծնողների հարաբերությունները ինչպիսին են, որտեղ է երեխան ծնվել, վարորդ ունի, այսինքն հայրը հոգատար է, մայրը չէ, հոր ու մոր միջև ինչ խոսակցություններ են ընթացել, այսինքն բաներ, որոնք մինչ այդ մեզ հայտնի չէին։ Եվ միգուցե այո, այո, իսկապես պարտադիր չեն եւ հայտնի չեն, եւ դա ի հայտ բերեց ուսուցիչը։ Պատճառը ես տեսնում եմ իրազեկության պակասի մեջ։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը անցյալ տարի թողարկել է երեխաների անձնական տվյալների պաշտպանության մասին ուղեցույց, որտեղ հստակ ասում են, որ այն պետական մարմինները, որոնք ի պաշտոն է տնորինում են երեխայի անձնական տվյալներ, իրավունք ունեն այդ տվյալները հրապարակել կոնկրետ դեպքերում, եւ այդ կոնկրետ դեպքերը նշված են, այսինքն եթե դա հանրային որևէ շահ է հետապնդում, եթե դա կոնկրետ ոստիկանության հարցում, մի շարք դեպքերում իրավունք ունեն նրանք տալ այդ տվյալները, մնացած բոլոր դեպքերում նրանք այդ տվյալները տնորինելու որևէ իրավասություն չունեն, նրանք այդ տվյալներին տիրապետում են պարզապես, որովհետև նրանք ի պաշտոնե պարտավոր են դա իմանալ, բայց դրանք տարածելը իրենց իրավասությունից արդեն դուրս է։ Հասարակությունը կարծես ընդգծված վերաբերմունք չունի այն ամենի նկատմամբ, ինչ տեղի է ունենում, եւ եթե ասենք լրատվական կայքերը, լրատվական լրատվամիջոցները եւ սոցիալական, ուրեմն ցանցերը, իրենք չեն դիմանում սենսացիայի գայթակղությանը, մյուս կողմից էլ կարծես թե հասարակական ճնշում չկա նրանց վրա չգնալու, չտրվելու այդ սենսացիայի գայթակղությանը, այսինքն կարծում եմ, որ այստեղ նաև պիտի լինի հասարակական ճնշումը։ Բնականաբար, եթե լրատվամիջոցը վստահ լինի, որ ինչ որ լրագրողական էթիկայի կոպիտ խախտումների դեպքում ինքը ճնշումների կարժանանա կամ նույնիսկ օրենքով կպատրվի եւ այլը, պարզ է, որ նրանք շատ ավելի զգոն եւ սթափ կլինեն։ Իսկ չի արժանանում այդ փի խախտումները, որովհետեւ այդ իրավունքի հասկացությունը
նորից եմ կրում, դեռ մեր մեջ արմատավորված չի մեր հասարակական գիտակցության մեջ, հասարակական գիտակցությունը շատ մեծ իներցիա ունի։ Տեսեք, հանրային ընկալման մի ցավոտ կողմի մասին, երբ առիթալում խոսել, հատկապես երեխաների իրավունքների մասին, մի ստվար զանգված անմիջապես շատ բուրըն հակազդեցություն է ցուցաբերում, որ դուք փորձում եք ամերիկյան, չգիտեմ, արևմտյան օրենքներ բերել, դուք ներթափանցում եք մեր ընտանիքը, հերիքը, դա գրանտակերություն եւ այլը եւ այլը եւ այլը, այսպիսի մեղադրանքներ են հնչեցվում առիթից օգտվելով, եթե թույլ կտաք, ես ասեմ, անձամբ ինձ որպես ուղակի Հայաստանի քաղաքացի, ինձ չի հետաքրքրում, ինձ չի մտահոգում, թե Եվրոպայում կամ Ամերիկայում, արևմուտքում կամ ուրիշ երկրներում ինչ են անում, ինչպես են վերաբերվում, ինձ չի մտահոգում, որ այնտեղ կարողա երեխաների իրավունքները ավելի շատ են ոտնահարում եւ այլ, ինձ հետաքրքրում է, կա խնդիր երեխաները թեկուզ քիչ քանակով, եթե ճնշման են ենթարկվում հենց իրանց ընտանիքներում, եթե բռնությունների են ենթարկվում, դրա մասին պետք է մտածել համապատասխան մեխանիզմներ ներդնելով, մտածել համապատասխան գրագիտություն ձևավորելով, որ երեխան անձը, եթե դու մեծահասակ պաշտպանվելու իրավունք ունես, ապա երեխան նույնպես պիտի այդ իրավունքը ունենա։ Այս գաղափարը տեղ հասնելուց անմիջապես սկսում է, ոնց, ուրեմն ծնողը մի հատ բան ասի երեխուն, ու երեխան անմիջապես նրան դատի տա, եղբայր, աշխարհում դեռ ոչ մի այդպիսի դեպք չի եղել, երբ որ մի հատ թթու խոսքի համար երեխան իր ծնողին դատի տա։ Բա ինչու եք մոռանում այն դեպքերը, երբ որ իսկապես շատ դաժան բռնությունների են ենթարկվում, երբ որ փախչում են տնից եւ այլը եւ այլը։ Չէ՞ որ կա այդ երևույթը, ես չեմ ասում համատարած է, բայց կա այդ խնդիրը մեզանում, եւ ինչ չի մտահոգում, թե դրսում իրավիճակ ավելի լավատ է, դրա մասին ավելի վատ է, դրա մասին պետք է մենք մտածենք, այլ ոչ թե սվիններով անմիջապես դիմավորել, որ դուք ուղղակի դրսից բերում եք, չգիտեմ, արևմտյան օրենքներ, փորձում եք միջամտել մեր ընտանիքին, ընտանիքին միջամտել պետք է, եթե դրա հարարժեշտությունը կա։ Սրա մասին է խոսքը, որ այդ երեխան մանավանդ ինչ իրավունքներ պիտի ունենա, թե այնուամենայնիվ երեխայի ոնց ուզենք այդպես էլ կարող ենք վարվել։ Երբ որ երեխայի մասին նյութա լուսաբանվում, ամենավատ լուսաբանումն էլ եթե վերցնենք, հա, երեխաներին հաճախ ներկայացնում են շատ նվաստացնող տեսարաններում, այդ ընդգծելով իրենց աղքատությունը, խոցելի կարգավիճակը, այդ լացուկոցը ողբավելի, այսպես դրամատիզմ հաղորդելով իրենց վիճակին, միգուցե նպատակ ունենալով լուծելու իրենց աղքատության խնդիրը։ Եվ այստեղ հանրությունը շատ ճիշտ հարցադրում է անում, ասում է, եթե այս տեսարանը օգնելու է, որ այս ընտանիքի բնակարանի հարցը լուծվի, ապա այո, լրագրողի արածքայլը ճիշտ է, բայց ես կարծում եմ, որ հնարավոր է նույն նյութը ներկայացնել շատ ավելի գրագետ ձևով եւ դարձյալ հասնել լուծման, որովհետեւ հանրությունից մենք շատ բան ցավոք սրտի պահանջել չենք կարող, եւ այստեղ որակյալ լրագրության հարցն է առաջ գալիս, եւ որակյալ լրագրողի, ինչպես կարող է լրագրողը նույն նյութը լուսաբանել առանց իրավունքները խախտելու եւ հասնել իր նպատակին։ Իսկ ինչ վերաբերվում է բռնության երևույթին եւ բռնության հանդեպ, այո, մեր հասարակությունը բռնության հանդեպ շատ հանդուրժող է։ Մենք շատ նորմալ ենք միգուցե տանում, որ ընտանիքում երեխան ծնողների կողմից ենթարկվում է ծեցի, որովհետև համարում ենք, որ դե իրենց երեխան է, իր երեխան է, հա, ծեցում է, ուրեմն իր բարի նպատակներից ելնելով է դանում։ Վերջին ուսումնասիրությունները, որը մեկ անցյալ տարի իրականացվել է առողջապահության եւ ժողովրդագրության հետազոտությունն է, որը 5 տարի մեկ է իրականացվում, վկայում է, որ այսօր հայ ընտանիքներում ծնողների 70%-ը երեխայի նկատմամբ հոգեբանական կամ ֆիզիկական բռնություն է կիրառում որպես երեխայի պատժի մեթոդ, հա, որպես դաստիարակության մեթոդ, եւ 40%-ը կիրառում է ֆիզիկական բռնություն որպես պատժի մեթոդ։ Բայց ինչն է հետաքրքիր, որ այդ նույն 70% ծնողներից 67%-ը գտնում են, որ սա արդյունավետ մեթոդ չէ, եւ ընդհանրապես 8%-ն են համարում, որ ծեցը դաստիարակության արդյունավետ մեթոդ է։ Մյուս ծնողները ուղղակի նշել էին, որ իրանք չգիտեն այլ ինչ մեթոդ կա։ Այո, չունեն այլով, այլ ընտրանք են դիմում դրան, որովհետև չգիտեն, երբ որ երեխան դասը չի անում, ծեցելուց բացի ինչ կարելի անել այդ երեխայի հետ։
Սա ազդակ է, որ մեր ծնողները իրականում ծնողավարման հմտությունների կարիք ունեն։ Ցավոք սրտի ոչ մի հաստատությունում ծնող դառնալ չեն սովորեցնում, ինչը եւ ասում է, որ շատ մեծ պահանջարկ կա, երբ որ ես տարբեր մասնագետների հետ զրուցում եի վերջերս ընտանեկան բռնության կանխարգելման մասին օրենքի շրջանակներում, ես հասկացա, որքան մեծ է պահանջը ծնողավարության դասընթացների, այսինքն բոլորը միաբերան պնդում են, որ պետք է լինեն հաստատություններ, որոնք պետք է տան այդ հմտությունները, որովհետև մարդուն չես կարող անվերջ մեղադրել, որ ինքը դա չգիտի, պետք է այդ խնդիրը, այո, մեղադրելու չի, պետք է լուծել այդ խնդիրը ըստ ուրեմն առաջացած կարիքի, կա ծնողավարության դասընթացների կարիք, ուրեմն պետք է արագ ստեղծել այդ դասընթացները։ Շատ լավ է, որ ընդհանրեն պահանջը քիչ-քիչ կարծես թե ձևավորվում է։ Երեխայի իրավունքների ոտնահարումը հաճախ ուղեկցվում է խտրականությամբ, իսկ օրենքը հավասար իրավունք է պահանջում բոլոր երեխաների նկատմամբ, պահանջում է հավասար իրավունք, եւ ես կուզեի հասկանալ այդ խտրականությունը երեխայի անձի հետագա զարգացման համար ինչ վտանգներով է հղի։ Երբ որ խտրականության է ենթարկվում, ասենք, երեխայի արտաքինը, երեխայի մտածելակերպը, երեխայի վարքագիծը, բնականաբար միանշանակ բացասական, երբ որ մարդը հասկանում է, որ բացասական առումով ինքը տարբերվում է ուրիշներից, դա կարող է մերժված լինելու անլիարժեքության, անվստահության զգացում առաջացնել, որը ինչ խոսք կաշկանդում է նրա լիարժեք ինքնարտահայտումը, դրսևորումը, մարդը կարող է մեկուսանալ, ներքուստ իրեն մերժված զգալ, ոչ մի լավ բան, ոչ մի լավ բան։ Ընդհակառակը, ինչքանով ավելի մենք անհատական տարբերություններով հանդերձ հարգում ենք իսկապես անհատականությունը, երեխայի չափահասի տարեցի կարևոր չի, այսինքն այդ արժանի է պատվի, արժանապատվություն բառի, հա, հենց ստուգաբանությունը ինչ է ցույց տալիս, անկախ երեխայի տարիքից, անկախ նրա շնորհների արտահայտվածությունից կամ բացակայությունից, երեխան արժեք է ինքնին, հենց այնպիսին, ինչպիսին կա, նա դրական արժեք է, նա արժանի է պատվի, սա պիտի լինի ելակետը, այլ ոչ թե գնահատել ըստ հաջողությունների եւ նախատել ըստ թերացումների, հա։ Եթե երեխան բավականաչափ ստանում է այդպիսի ծնողական ընտանիքում, հատկապես առաջին կարևորագույն օղակում, եթե ստանում է այդպիսի վերաբերմունք, որ դու լավն ես, որ դու սիրված ես անկախ նրանից, դու լավ ես սովորում, թե վատ ես սովորում, որ դու սիրված ես անկախ նրանից, դու ինչ-որ բան կոտրեցիր, ինչ-որ չարություն արեցիր, թե չէ, այդ երեխան արժանապատվությունը սնուցվում է եւ նրա հետագա ընթացքի համար կարելի է վստահ լինել։ Բայց եթե ընտանիքից սկսած, դպրոցից եւ փողոցից ամբողջ շարունակություններում, եթե երեխայի մեջ դա չի ներարկվում, եթե երեխային գնահատում են, որ դու լավն ես, եթե անես մեր ուզածը, այսպես արա, որ սիրենք քեզ, երեխայի գիտակցության մեջ արմատավորում է, որ ինքը սիրված լինելու մի շանս ունի, եթե անի ուրիշների ուզածը, սկսած ծնողներից, եւ ամբողջ կյանքում մարդիկ սկսում են ուրիշների ընթառաչել, նրանց ցանկությունները կատարել, իրենց ցանկությունները մղել երկրորդական, երրորդական պլան, որպեսզի ստանան դրական գնահատական։ Այսինքն այդ հատկապես ընտանեկան դաստիարակության եւ տարական դասարանների ընթացքում վերաբերմունքը անչափ կարեւոր է։ Պետք է գնահատել, պետք է ոգևորել, պետք է ինքնուրույնություն խրախուսել, պետք է հավատներ շնչել նրանց նկատմամբ, այլ ոչ թե ցանկացած առիթը օգտագործել նրան նշավակելու, նաթերությունները մատնանշելու ազդակներ ուղարկելով, որ դու վատն ես, որ դու պակաս ես, որ դու թերի ես։ Խտրականության մասին խոսելուց պետք է հաշվի առնենք, որ խտրականություն ունի մի քանի դրսևորումներ, եւ ամենատարածված դրսևորումներից երկուսի մասին կուզեի խոսել։ Մեկը դա բացասական խտրականությունն է, որը շատ ակնհայտ է, ինչի մասին է խոսքը, երբ որ բացասական գծերով փորձում են անձի որևէ կերպ առանձնացնել ընդհանուրից, եւ երկրորդը դա դրական խտրականությունն է, որը քիչ պակաս կարևոր չէ, երբ որ անձին առանձնացնում ես ընդհանուրից անընդհատ շեշտադրելով իր դրական կողմերը, դա այլ վտանգներով է հղի, եւ մեր մոտ սա եւս որպես երևույթ առկա է, նույն ավելի թույլին, նույն, հա, ենթադրենք, եթե փորձենք օրինակի վրա բերել, հաշմանդամություն ունեցող երեխան, որը ներառական կրթության մաս կազմելով ընդհանուր դասանուի մաս է,
կարող ես երկու խտրականությանն էլ ենթարկվել։ Խտրականություն համար մեկ, որը առանձնացվի որպես բացասական հատկանիշներ կրող, եւ խտրականություն երկուս, երբ որ իրան ասում են դուք բոլորդ իրան պետք է սիրեք, հարգեք, ճանապարհտեք, միշտ ինքը առաջինը պետք է դուրս գա դասանից, ամենալավ տեղը ինքը նստի, սա էլ ուրիշ խնդիրներ է առաջացնում երեխայի մոտ։ Եւ կամ, չգիտեմ, գերազանցիկ երեխան, հա, որը պարբերաբար գերազանցիկների դեպքում, այո, անընդհատ ինքը ամենալավն է, ինքը առաջինն է, բոլորդ նմանվեք իրան, այդ երեխայի մոտ ստեղծվում է այդ գերազանցկության սինդրոմ կոչվածը, եւ կյանքի այն փուլերում, երբ որ ինքը հասկանում, որ վայ, փաստորեն ես ամենալավը չեմ, փաստորեն իզայից լավերն եք, շատ լուրջ խնդիրների առաջ են, հոգեբանական խնդիրների առաջ են կանգնում այդ երեխաները։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ զրույցի համար։ Իսկ ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այսօր զրուցում էինք երեխայի մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության մասին։ Այս թեման կշարունակենք քննարկել նաեւ մյուս հաղորդումների ժամանակ։ Կհանդիպենք։